գիտենք, որ ուր որ է, գալու է վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդարան, մասնակցելու ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանին, լրագրողների 161 լրագրողների ստորագրությամբ, որի մի մասը ֆիզիկական տարբերակով, մի մասը on-line տարբերակով, 161 լրագրողի ստորագրությամբ նամակ դիմում եմ հանձնելու այս դեպքում ՔՊ վարչության նախագահ Նիկոլ Փաշինյանին իր թիմակցի Անդրանիկ Քոչարյանի վարքը քննելու պահանջով, հորդորով։ Հիմա երբ որ Նիկոլ Փաշինյանը ժամանի, կփորձենք նամակը արձեռն հանձնել։ Ես ճիշտն ասած չեմ ուզում իր այդ բառապաշարը կրկնել, եւս մեր եթերը պղծել այսպես ասած, դրա համար թույլ տվեք չկրկնեմ ինչի ասել, ինձ թվում է բոլորը այդ միջադեպից տեղյակ են։ Նիկոլ Փաշինյանից ակնկալում եմ որպես ՔՊ վարչության նախագահ իր օժանդակություն ասեմ, աջակցություն ասեմ, որպեսզի քննի գոնե եւ թիմի ներսում եւ թիմից դուրս քննի իր թիմակցի վարքը, որովհետեւ իմ կարծիքով մեր երկրում նման падգամավոր ունենալը անթույլատրելի է, նման բառապաշար Հույս ունեմ, որ վարչապետը այսքան լրագրողի հորդորին անպայման տեղի կտա, կանսա, որովհետև երբևէ այսքան 161 լրագրող երբևէ այսպես համախմբվածություն չեն դրսևորել եւ պահանջ չեն ներկայացրել որևէ դեպքում։ Նիկոլ Փաշինյանն էլ բազմիցս աչքի ընկել նման բառապաշարով, օրինակ ասում էր կբռնենք, կշինենք, թաթիկները կկտրենք, ողնաշարը կջարդենք, ողջամիտ սպասելիքներ կան իրենից, որ կդատապարտվի Անդրանիկ Քոչարյանի համանման լեքսիկոնը։ Կորյուն ջան, Նիկոլ Փաշինյանը լրագրողին չի ասել նման բան, եթե մեզանից որևէ մեկին ասած լիներ, ես վստահ եմ նույն համախմբվածությունը մեր գործընկերները դրսևորելու են եւ ելի հորդորային ստեղծել էթիկայի հանձնաժողով։ Ես չեմ ասում, որ սա միակ առաջին եւ վերջին դեպքն է, որ խախտվում է էթիկան, բայց գոնե այս դեպքով, երբ որ խախտվել են բարոյական բոլոր նորմերը, գոնե այս դեպքով ակնկալում ենք, որ ՔՊ-ն կհամաձայնի էթիկայի հանձնաժողով ստեղծել, որովհետեւ դա է գործիքակազմը։ Ուրիշ գործիքակազմ չունենք падգամավորի հետ կապված։ Այսօր որոշ ԿՊԱ-ականներ այնուամենայնիվ դատապարտեցին, ասեցի շատ վատ են գնահատում, որոշակի առաջընթաց է, այդ առումով, որտեղ չնայած որ օրինակ մի падգամավոր է վատ գնահատել Անդրանիկ Քոչարյանի արարք, ով մի քանի տարի առաջ լրագրողի հեռախոս էր խլում։ Քրիստինե Պողոսյանի նկատի ունեք, ասեմ առաջընթաց է, չգիտեմ ճիշտն ասած, բայց ակնհայտ է, որ իրենց թիմի ներսում էլ Անդրանիկ Քոչարյանը այն սիրված հերոսներից չէ, ակնհայտորեն, չգիտեմ դա կօգնի այս միջադեպի առիթով իրենց դիրքորոշումը ավելի արդար հայտնել, հա, եւ անպայման ստեղծել էթիկայի հանձնաժողով։ Ես ակնկալում եմ ոչ միայն Քրիստինե Պողոսյանից, Հասմիկ Հակոբյանից, որոնք արդեն դատապարտել են կատարված Ալեն Սիմոնյանից, այլև ընդհանրապես ողջ թիմից, որ այս դեպքում գոնե միաձայն կընդունեն, որ խախտվել է էթիկան եւ գոնե կքննեն լավ Անդրանիկ Քոչարյանի վարքը եւ անպայման սա կունենա որևէ հետևանք, որովհետեւ գիտեք լրագրողներին պատերազմ հայտարարողը դեռ ոչինչ չի շահել ու վստահ եմ այս դեպքով էլ չի շահելու, մենք պիտի ցույց տանք, որ մենք միասնական ենք ու մեր հետ չի կարելի այսպես վարվել։ Այսօրին Պարոն վարչապետ, ձեզ նամակ ունենք էլ, եթե թույլ կտաք։ Մի առաջ։ Ինչ գնահատական կտա, պարոն։